Jebaj spesu šadruću. Sokaim baca et umejeru. Ukrainiam krvoh mer harevan petutyunneriits. Uremen parzvum a vor vratsinere entegh jokatner unen u zoher en tvel. Der mi ban el adrbejantsteri massin a teghekutyun haytni dartsel vor hents chechenakan khmbavorman demo karogatsel e arnel adrbejanakan inchpor jokat, vori mej nergravats en yeghel Turkiayi gorsh gayler khmbavorman antamner. Ադրբեջանցիներ, սիրիացի վարձկաններ, մի խոսքով այն Ղարաբաղի ներկայացուցչությունը իրենց ամբողջ կազմով մեկնել է Ուկրաինա ռուսների դեմ պայքարելու, բայց ընկել են չեչենների ձեռքը ու ստացել են իրենց պատիժը։ Կադիրովը շեշտել է հետևյալը, որ ինքը ունի հստակ տվյալներ բոլոր այն ազգերի մասին, ովքեր որ Ուկրաինայում կռվում են ռուսների դեմ, և այդ ազգերը հերթով կանգնելու են պատասխանատվության առջև, մանավանդ նրանք, ովքեր որ կեղծ բարեկամ են ձևանում Ռուսաստանին, բայց մեջքից փորձում են հարվածել Ուկրաինայում հենց ռուսների վրա կրակելով։ Իհարկե, այստեղ արդեն խոսքը Ադրբեջանի մասին է, ինչպես մենք գիտենք, Կադիրովը ատում է Ադրբեջանի այս իշխանություններին, քանի որ նրանք ընդհանրապես իրենց ոտքերը սրբում են իրենց մուսուլմանական արժեքների վրա ու չեն հասկանում դա ինչ է ընդհանրապես, ու այս ամենիչը մնացած բոլոր երկրները չեն հարգում։ Ալիևը միակ ղեկավարն է, ով իր երկրում թույլ է տալիս, որ իրենց կրոնը և իրենց հավատքը ոտնահարվի։ Իր ընտանիքի անդամները եթե լինեն այդպիսին, խաղամոլներ, անբարոյականներ, պարզ է դառնում արդեն երկրի վիճակը ինչպիսին պետք է լինի։ Եվ դրա համար էլ կան երկրների ղեկավարներ, ովքեր որ Ալիևին որևէ բան չեն կարող վստահել, և Ալիևին չեն սիրում ու չեն հարգում որպես Ադրբեջան երկրի ղեկավար։ Կադիրովը Ալիևի մասին ասել է տվյալը, որ նա ընդհանրապես պետք է դուրս գա Ադրբեջանի նախագահի պաշտոնից, որովհետև նա չի կարողանում իր երկրում պահպանել մուսուլմանական արժեքները, իսկ եթե չի կարողանում, ուրեմն անձամբ ինքն էլ հովանավորում է, որ դրանք ոչնչացվեն իր երկրում։ Հիմա չեչենները, որ հարձակվել են Ուկրաինայի ուղղությամբ ու բախման ընթացքում գերիներ են վերցրել, ինչ որ զոհեր են եղել ու փաստաթղթերից պարզ է դարձել, որ դրանք ուկրաինացիներ չէին, այլ ադրբեջանցիներ էին, գորշ գայլեր կամ սիրիացի վարձկաններ, շուտով հրապարակելու են անուններ, և եթե պարզ դարձավ, որ Ադրբեջանի նախագահը անձամբ է այդ ջոկատ ու ուղարկել Ուկրաինա, իսկ ուղարկելու ճանապարհ մենք ավելի լավ գիտենք, պարբերաբար Բաքվից դեպի Լեհաստան թռիչքներ են իրականացվում, ինչպես գիտենք, Լեհաստանն էլ Ուկրաինայի հետ ամենամեծ սահմանները ունեցող պետությունն է, և իհարկե Լեհաստանից Ուկրաինա Ադրբեջանը կարող էր փոխանցել զորք, զենք, ամեն ինչ Ուկրաինային աջակցել, որպեսզի մի օր էլ Ադրբեջանի ոտքը դրվեր դեպի ՆԱՏՕ։ Չնայած նրան, որ ՆԱՏՕ-ն անգամ Ուկրաինային չմտցրեց իր կազմի մեջ, որի հետևանքները կլիներ երրորդ համաշխարհային պատերազմը, կստացվեր հետևյալը, որ Ռուսաստանը պատերազմում է ՆԱՏՕ-ի երկրների դեմ, ամբողջ ՆԱՏՕ-ի երկրները կպատերազմեին Ռուսաստանի դեմ, հետո Ռուսաստանի աջակիցները կպատերազմեին ՆԱՏՕ-ի դեմ, ու բոլորը բոլորի դեմ կպատերազմեին, կմնային միայն այն պետությունները, որոնք գոնե հեռու կլինեին այս պատերազմներից, իսկ գլխավոր պետությունները կլինեին ոչնչացման վտանգի տակ։ Ռուսաստանը իհարկե մեծ սխալ գործեց պատերազմը սկսելով, սա մարդկության դեմ ուղղված հանցագործություն էր, Ռուսաստանին ոչ մեկ չի կարող արդարացնել, որովհետև դա ներում չունի, բայց Ուկրաինան ինքը գիտի, որ իր երկիրը ենթարկվում է մսաղացի ու շարունակում է Ռուսաստանի դեմ ինչ-որ հայտարություններ անել Զելենսկին։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ, շատ կարևոր է։ Ռուսաստանյան լրագրող Պուտինի հովանու ներքո աշխատող Մարգարիտա Սիմոնյանը հրապարակել է Լեռնային Ղարաբաղի դրոշը Ռուսաստանի դրոշի գույներով և նշել է, որ Ղարաբաղը դա Ռուսաստան է, այսինքն Ղարաբաղը Հայաստանը և վերջ, հիմա դարձել է Ղարաբաղը Ռուսաստանը և վերջ։ Նախ սրանից եզրակացություն, որ այս պատերազմը Ադրբեջանին էր պետք ու Ռուսաստանին, քանի որ այստեղ Հայաստանը դուրս եկավ, շպրտվեց մի կողմ, Ղարաբաղը բաժանվեց երկու մասի, մեկը անցավ Ադրբեջանին, մեկն էլ անցավ Ռուսաստանին, և այսօր, որ Ռուսաստանը որոշումներ է կայացնում Ղարաբաղում,
Արդեն սա շատ լուրջ խնդիր է, ռուսական գեներալները, քաղաքական գործիչները սկսել են Ղարաբաղ պաշտպանել, սա ևս զարմանալի է, նրանք Ղարաբաղը պաշտպանում էին ադրբեջանական տեսանկյունից, այսինքն շրջանների հանձնում Ադրբեջանին, Հայաստանը պետք է գնա զիջումների, Հայաստանը ագրեսոր է, նա ցանկանում է պատերազմ, այսպիսի հայտարարություններ անող մարդիկ այսօր ասում են, չէ, Ղարաբաղը պետք է մնա Ղարաբաղցիներին, ու նրանք պետք է որոշեն, այո, բայց այսօր տեսնում ենք, որ ռուսական թեթադրանքով էլ փորձում են շարժվել, եթե Ղարաբաղում Ռուսաստանը անվտանգություն կարող է ապահովել ու դա 100%-ով է, թող ընտրեն Ռուսաստանին, բայց Հայաստանին դուրս շպրտելով սա ևս անարգանք է բոլոր զոհվածների հիշատակներին և նրանց ընտանիքի անդամներին ու հարազատներին։ Նախ պարզվեց Հայաստանի վարչապետի խոսքից, որ բոլոր զոհերը եղել են անիմաստ։ Եթե Ղարաբաղը մակով ճանաչվել էր Ադրբեջանի տարածք, այդտեղ ինչ գործ ունեին հայկական բանակի զինվորները պատերազմելու։ Այսօր եք եկել ասում, Ղարաբաղը բա գիտեք ճանաչված էր, մենք էլ դեպ Ադրբեջանի տարածքում էինք գտնվում, ոնց կարող էինք հաղթել և մեզ ոնց կարող էին օգնել Եվրոպան կամ Ռուսաստանը, չէ որ դա Ադրբեջանի տարածք էր, այսօր եկել են մեզ այսպիսի բաներ են ասում, և սա դավարճանություն է սեփական ժողովրդի նկատմամբ ու սրա մեղավորները երկրի բոլոր իշխանություններն են, չնայած նրան, որ մանավանդ այս վերջին իշխանությունը, որը ժողովրդի քվեով ընտրված իշխանություն էր։ Հիմա Փաշինյան իհարկե խոստովանում է, ինչ որ կրկին վատ չէ, գոնե գիտենք, որ մենք ճիշտ ենք, որ կարող էր Փաշինյանը կանգնեցնել պատերազմը և չի կանգնեցրել, արդյունքում նույն բաց թողումն ենք ունեցել, ուղղակի զոհերը ավելի շատ են եղել նոյեմբերի 9-ին, բայց պատերազմը կարող էր կանգնել։ Շուշիի համար ենք կռվել, ասվածը ևս սուտ է, Շուշիի համար կռվողները Շուշից չէին փախնի։ Հայաստանի իշխանությունները իրենք լավ էլ հասկանում են, որ Ղարաբաղը կամ մնալու է Ռուսաստանին կամ էլ Ադրբեջանի, Ղարաբաղը Հայաստանին միանալու այս սարսափելի դաժան աշխարհում որևէ տարբերակ չունի, և այդ տարբերակը ոչնչացվել է դեռևս 80-ականներից, երբ պետք էր Ալիևին, այսօրվա Ալիևի հորը, այն ժամանակ տանել ու դնել կապիտուլացիայի առջև, չեն արել, 30 տարի սպասել են, որ այսօր նույն այդ Ալիևի որդին մեր ղեկավարության տանի դնի կապիտուլացիայի առջև, իրենք չեն արել, բայց սրանք ավելի խելոք գտնվեցին ու արեցին, և մենք տուժել ենք մեր սեփական դիվանագիտության պատճառով, և հետևաբար ում պետք է մեղադրել, եթե ոչ հասարակ ժողովրդին խափող իշխանություններին ու բանակի վերնախավին, ովքեր շատ լավ գիտեն բանակի վիճակը, բայց գնացել են պատերազմի, մսաղացի տակ գցելով երիտասարդ սերունդներին։